Հերթական ստուգումներ, գրառումներ, քննարկում։ Արդեն 21 տարի այսպես է մեկնարկում Սերգեյ Նազարեթյանի աշխատանքային առօրյան։ Երիտասարդ ժամանակ այդպես մի քիչ ռոմանտիկ է զբաղվել երկրի մագնիսական դաշտով, երկրի գրավիտացիոն դաշտով, լավ չէի պատկերացնում, ինչ ինչնոց է։ Բավականին հարուստ ու հաղթանակներով լեցուն է գիտաշխատողի անցած ուղին։ Հարիչի կախարդական բնությունն ու բարձրաբերդ ծարերն են եղել սեյսմաբանի ոգեշնչման աղբյուրն ու հետազոտությունների ծավալման առաջին վայրերը։ Աշխատանքը սիրում եմ, այ մի քիչ դժգոհում եմ ադմինիստրատիվ աշխատանքի չա ժամանակ է խլում, ճիշտ ասում են հանձնարարի տեղակալներից բաժնի վարիչին, բայց պետք է անընդհատ հսկես, հետևես, որովհետև միտեղ ձախողումը հիմնարկի հեղինակության հետ է։ Նախ Երևանի պետական համալսարանի երկրաֆիզիկայի բաժինը, այնուհետ գիտությունների ազգային ակադեմիայի ասպիրանտուրան ավարտելուց հետո Սերգեյ Նազարեթյանի համար սկսվեցին աշխատանքային հաջողությունները, նվաճումներն ու ձեռքբերումները։ Կրցեր գիտական աշխատող գիտությունների ազգային ակադեմիայում գիտական քարտուղար, սեյսմոտեկտոնիկայի լաբորատորիայի սկզբում վարիչ, այնուհետ տնօրենի գիտական տեղակալ։ 1992 թվականից առ այսօր հանդիսանում է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայության տնօրենը։ Զբաղվել եմ Հայաստանի տարածքի խորքային բեկվածքների ուսումնասիրությամբ, դրանք ամենակարևոր երկրաբանական տարրերն են, որոնք որ հարուցում են երկրաշարժեր։ Նվիրումի եւ աշխատասիրության արդյունքը ծնեց ավելի քան 380 գիտական աշխատություն, այդ թվում 6 գիրք եւ 2 գյուտ։ Զեկույցով ավելի քան 20 երկրում է հանդես եկել, ղեկավարել է մի շարք միջազգային ծրագրեր։ Մշակեցինք սեյսմիկ ռիսկի գնահատման մեթոդիկա քաղաքների տարածքների համար, որը կիրառեցինք Հայաստանի հյուսիսի 13 քաղաքների տարածքների սեյսմիկ ռիսկը գնահատելու համար։ Այսինքն, եթե տվյալ քաղաքի համար առավելագույն ուժի երկրաշարժ լինի, ասենք Գյումրու համար 9 բալ, որ շենքերը կփլուզվեն, որոնք կստանան ծանր վնասվածքներ, իշքան զոհեր կլինեն։ Բացի մասնագիտական ձեռքբերումներից Սերգեյ Նազարեթյանը լավ գործընկեր է։ Աշխատանքային լավ հանրույթի եւ փոխադարձ ջերմ հարաբերությունների ստեղծման մեջ մեծ է սեյսմաբանի ներդրումը։ Ղեկավարը պիտի մի քանի կարևոր ֆունկցիա կատարի, առաջինը ունենա լավ կոլեկտիվ։ Ինձ թվում է մեր հյուսիսային ծառայության կոլեկտիվը Հայաստանի լավագույն կոլեկտիվներից մեկն է, չնչին աշխատավարձ ստանալով, մարդիկ բարեխղճորեն աշխատում են։ Ինչպիսի պայմաններ է ստեղծում, որ չենք զգում այդ հարաբերությունը տնօրեն, սովորական աշխատող, միջին աշխատողի հետ միջին է, բարձր աշխատողի հետ բարձր։ Որպես ուսուցիչ, որպես ավագանգեր, բավականին մեծ խորհուրդներ է տալիս, թե կյանքի առումով, թե վարչարարության առումով, եւ հուսով եմ այդ տված խորհուրդները բոլոր մեր երիտասարդ կադրերը, մասնագետները հետագայում այդ ամենը կփորձեն իրականացնել։ Լավ ընկեր, լավ ուսուցիչ ու լավ տնօրեն լինելուց բացի Սերգեյ Նազարեթյանը ընտանիքի լավ հայր ու պապիկ է նաեւ։ Բազմազբաղ գիտաշխատողը տանը հաճախ չի լինում, թեև կարոտում են նրան տան անդամները, սակայն հասկանում են, պետք է հարմարվել։ Ամբորնովով են մոդենում տնեցիները եւ այդպես արդակարգ բաներ չկան, դեպքեր, որ ասենք տնեցիները շատ դժգոհ են, պետք է հարմարվել, որովհետեւ աշխատանք ամենակարևորն է։ Ընդհանրապես մարդ եթե լուս աշխարհ եկե, մի բան պետք է արարի, ստեղծի, եթե չես ստեղծում, ուրեմն իզուր ես ապրել։ Նվիրվածությունը ընտանիքի ու աշխատանքի նկատմամբ Սերգեյ Նազարեթյանի մեծ ձեռքբերումների հիմնական գրավականն է։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։